Խաղարտ թվարկման եթերում է Մոհամբեն Հայրեն, ես Անջելա Սարոյանն եմ բար երեկո։ Եվ այսպես, Վրաստանն արժանի է Եվրամիության կարգավիճակին։ Այս մասին նմակե գլխավոր անասամբլեայի իր ելույթի ժամանակ հայտարարել է Վրաստանի վարչապետը։ Իր զեկույցում Իրաքլեգալի Բաշվին ուշադրության է հրավիրել բռնագրաված տարածքների 2008 թվականի օգոստոսյան պատերազմի, Ռուսաստանի ագրեսիայի, Ուկրաինայում ընթացող պատերազմի և մարտահրավերների վրա։ Իր ելույթում կառավարության ղեկավարը խոսել է նաև երկրի ռազմավարական տեսլականների ու տնտեսական ուղղության վրա։ Եվրոպական խորհրդի նախարարների հանձնաժողովը կրկին կոչ արել Ռուսաստանին փոխհատուցում վճարել Վրաստանին Վրաստանի քաղաքացիների կոլեկտիվ արտաքսման համար։ Խոսքը վերաբերում է մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշման մասին։ Այս մասին ասված է այսօր հրապարակված միջանկյալ բանաձևում։ Նախարարների հանձնաժողովի փաստաթղթում նշված է, որ չնայած այն հանգամանքին, որ Ռուսաստանի անդամակցությունը Եվրոպական խորհրդին դադարեցվել է 2022 թվականի մարտի 16-ին, այն դեռևս պարտավոր է կատարել Եվրոպական դատարանի որոշումները և նախարարների հանձնաժողովը շարունակում է իր վերահսկողությունը։ Նշված հանձնաժողովը խորապես մտահոգված է, որ որոշման կատարման վերջնաժամ կտից անցել է ավելի քան 3 տարի, իսկ փոխհատուցումը դեռ չի վճարվել։ Ի գիտություն, 2019 թվականին Ստրասբուրգի դատարանը Վրաստանն ընդդեմ Ռուսաստանի գործով վճիր է կայացրել և պարտավորեցրել ռուսական կողմին 3 ամսվա ընթացքում որպես փոխհատուցում վճարել 10 միլիոն եվրո։ Երկամսյա դադարից հետո Էրգնեթի ու միջադեպերի կանխարգելման և արձագանքման մեխանիզմի շրջանակներում կայացել է թվով 108-րդ հանդիպումը։ Զրույցի մասնակիցները քննարկել են շփման գծի երկայնքով ընթացիկ դեպքերը, այդում սահմանամերձ գործընթացը, որն ակտիվ է հատկապես Գորի և Քարելի համայն կապետարաններում։ Վրացական կողմը գլխավոր շեշտը դրել է ապօրինի կալանավորված Վրաստանի քաղաքացիների ազատ արձակման վրա։ Այս պահի դրությամբ Վրաստանի 5 քաղաքացիներ շարունակում են մնալ դեֆակտո ռեժիմի ապօրինի կալանքի ներքո։ Հանդիպումից հետո պետական անվտանգության ծառայության ներկայացուցիչը հայտարարել է, որ այս առումով առաջընթաց կա, սակայն չի նշել, թե երբ են ազատ արձակվելու Վրաստանի քաղաքացիները։ Նրա փոխանցումը քննարկվել է նաև հումանիտար հարցեր։ Այսօր դեֆակտո ռեժիմը հերթական անգամ պահանջել է հերացնել Չորչանայում գտնվող վրացական ոստիկանական անցակետը, որի վերաբերյալ կենտրոնական իշխանության դիրքորոշումը մնում է անփոփոխ։ Սոսոգուգաշվիլու բնակավայրում քնչական գործողություններն ավարտված են, արգրավել է 3 ավտոմեքենա։ Հակակոռուպցիոն ծառայության բարձաբանմամբ քնչական գործողությունները կատարվել են քրեական օրենսդրի գրքի 157-րդ հոդվածի և դատարանի որոշման հիման վրա։ Գուգաշվիլու ընտանիքի և միրձավոր շրջապատի շարժական և անշարժ գույքն արգրավել է։ Ըստ պետական անվտանգության ծառայության աշխատակցի քնչական գործընթացները իրականացվել Թբիլիսիում, Իմերեթիում և Կախեթիում։ Ընտանիքի փաստաբանի խոսքով դատավարական գործողությունները կատարվան ապօրինի նշանակալի խախտումներով։ Ըստ վերջինիս մեքենաները առանց կապարանա կնքելու տեղափոխվել են հատուկ կայանատեղի, ինչը կբողոքարկեն Ստրասբուրգում։ Քետայում ավտովթարն ավարտվել է զոհով, զբոսաշրջիկներով լի միկրոավտոբուսի և բեռնատարի բախման հետևանքով 2 մարդ է զոհել, տուժել է 4 մարդ։ Նրանց շտապակցության բրիգադները տեղափոխել են տարբեր կլինիկաներ, վերջին տեղեկություններով նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Դեպքի վայրում մինչ այս պահը մնում են իրավապահները, ընդանում են քնչական գործողություններ։ Ծխնաթիում տեղի ունեցած սպանության գործով, որի համար բերման է ենթարկվել ոստիկան, հերթական դատավարություն ներկայացել։ Այս անգամ հարցաքննվել են ոստիկանապետը և հանցագիծը։ Ինչու նա հանցագիծի հետ դուրս չի եկել մեքենայից, ինչու 1.5 ժամ գտնվել է դեպքի վայրում և արդյոք ոստիկան Էրիկ Ծուրծումյան ճանաչում էր սպանված Զուրաբ Գվելեսյանին, հենց այս հարցի շուրջը եկան պատասխաններ տվել։ Միխայիլ Սաակաշվիլու հերթական դատավարություն Նիսնեսյան կամ պետք է կայանա սահմանի ապրունի հատման դրվագով։ Կողմերն ապացույցների հետազոտման փուլում են, Միխայիլ Սաակաշվիլին կրկին չի մասնակցել նիստերին, վերջինս շարունակում է մնալ Վիվամեդի կլինիկայում։ Խորհրդարանում ինտերպելացիայի կարգով լսում են առողջապահության նախարարին։ Պատգամավորների ներկայացրած հարցերի մեծ մասը վերաբերում է սոցիալապես անապահով ընտանիքների համար պետական ծրագրին։ Ընդդիմախոսները նշում են, որ նշված ծրագիրը դարձել է նեպոտիզմի և կոռուպցիայի աղբյուր։ Սեպտեմբերի վերջ օկտեմբերի սկիզբն իդեալական շրջանը գրիպի դեմ պատվաստման համար։ Այս մասին հայտարարել է Յաշվիլի անվան կենտրոնական մանկական հիվանդանոցի բժշկական տնօրենը։ Իվանե Չխայձեի խոսքով երկիրը ներկրվել գրիպի դեմ պատվաստանյութի 200,000 դեղաչափ, որոնք անվճար են և հասանելի են խոցելի խմբերի ու կոնկրետ մասնագիտություններ ունեցող անձանց համար։ Նա ևս մեկ անգամ ընդգծել է պատվաստումների կարևորությունը։
Ռուսաստանն Ուկրաինայի բռնագրված 4 շրջաններում՝ Դոնեցկում, Լուգանսկում, Խերսոնում և Զապորոժիայում սկսել է այսպես կոչված Ռուսաստանին միանալու հանրաքվեներ անցկացնել։ Դոնեցկի և Լուգանսկի բնակչությունը պետք է պատասխանի մեկ հարցի՝ կողմեր թե ոչ ռեֆերացիայի սուբյեկտի ձևով մտնելուն։ Իսկ Խերսոնում և Զապորոժիայում այլ հարց կլինի. Ուզում է կանջատվել Ուկրաինայից ստեղծել անկախպետություն և միանալ Ռուսաստանին։ Լուգանսկի շրջանի վարչակազմի ղեկավարի խոսքով ռուսական ուժերը քաղաքացիներին ստիպում են քվեարկել այսպես կոչված հանրաքվեին։ Բացի այդ, այսպես կոչված իշխանությունները բնակչության նարկելել են սեպտեմբերի 23-ից 27-ը լքել քաղաքը։ Ուկրաինայի տարածքների վերաբերյալ հանրաքվեները շարունակվում է մինչև 27-ը։ Այս գործընթացի պատճառով Եվրամիությունը հնարավոր է ընդլայնի Մոսկվայի նկատմամբ սահմանված պատժամիջոցները։ ԱՄՆ-ն, ՆԱՏՕ-ն, ԵԱՀԿ-ն արդեն դատապարտել են Ռուսաստանի կողմից Ուկրաինայի տարածքներում այսպես կոչված հանրաքվեների անցկացումը։ Իսկ Ուկրաինայում ռազմական գործողությունները շարունակվում են։ Գիշերվա ընթացքում հերթական հրթիռային հարձակումներ իրականացվել Զապորոժիայի վրա։ Բռնազավթիչները կիրառել են 10 արկ։ Առայժմ զոհերի կամ ենթակառուցվածքների ավերվածությունների մասին տեղեկություններ չեն հաղորդվում։ Իսկ Տորեց քաղաքում ռուսական հարձակման հետևանքով զոհվել է 2 և վիրավորվել 6 մարդ։ Ուկրաինական լրատվամիջոցների փոխանցումը ռուսական բռնազավթիչ ուժերն ականատետարից հարձակվել են Դոնեցկի շրջանի վրա եւս։ Այսօրվա գլխավոր թվարկման վերջում Իրանում հակակառավարական ցուցարարների և ոստիկանների միջև շարունակվում են բախումները։ Ցույցեր են ընթանում 80 քաղաքներում։ Իրավապաշտպան կազմակերպությունների տվյալներով մեկ շաբաթ տևած հակամարտության ընթացքում զոհվել է առնվազն 31 մարդ։ Ցուցարարները հարկիզել են աղբի մեծ տարաներ և արգելափակել երթևեկությունը մի քանի փողոցներում։ Ըստ տեղեկությունների ձերբակալվել են 10 ցուցարաներ։ Ամենամեծ մասշտաբային անկարգություններն Իրանի հյուսիսարևմուտքում են, քրդաբնակ վայրերում։ Հանրահավաքի մասնակիցները բողոքարկում են 22-ամյա քուրդ կնոջ Մահսա Ամինի Մահը, որին բարքերի ոստիկանությունը ձերբակալել էր հիջաբը ոչ ճիշտ կրելու համար։ Կալանավայր տեղափոխելուց հետո երիտասարդ կինը սրտի կաթվածը ստացել։ Ինչպես գրում է լրատվամիջոցը, ավելի ուշ տեղեկություններ են եղել, որ ոստիկանները մահակներով ծեծի են ենթարկել Իրանուհուն, որից հետո նա մահացել է։ Այսօրվա գլխավոր թողարկումն այսպիսին էր։ Շնորհակալություն ուշադրության համար, եղակարող ճաշարինել խաղաղություն, միմյանց հետ կհանդիպենք 2 շաբթի օրը։